Людмила Խաչատրյանն ակներ հարս է եկել շուրջ 2 տասնամյակ առաջ։ Եկած օրվանից գյուղում բնական գազ չի եղել, սակայն այնպես չէ, թե Լյուդմիլայի ոտքի հետ է գյուղը բնական գազից զրկվել։ Խորթային կարգերը փլուզվեցին եւ անցումային շրջանում գյուղացիները հարմարավետ կյանքի այլ բաղադրատարերի հետ հրաժեշտ տվին նաեւ կապույտ վառելիքին։ Ակներեցիները մինչ օրս գազ չունեն ու տները փայտի վառարաններով են տակացնում։ Կցանկանան, որ ունենանք Եվ մաքրություն է, եւ լավն է, գազը շատ լավ բան է, եւ արագաստացում ամեն ինչ, եւ տակացնելն է հեշտ, մինչեւ վառան, վառում ես, մրոտ ես լնում, ծուխանում, ամեն ձևով դժվարությունների առաջ ենք կառնում։ Մենք ընտրությունների պահով, որ եկել են նախագահներ կամ ինչ-որ բաներով եկել են, ժողովուրդը ցանկություն է հայտնել, որ գազ չունենք, ջուր չունենք, ճանապարհներ չունենք, բայց եթե գցենք այն մի տեսանկյունից էլ, եթե քաշեն էլ նախ չկա, դժվար ծախսի հետ կապված բան է, մեծ գումարի հետ կապված է, եթե նույնիսկ ունենանք էլ, շատ պատահական մարդ կարող է քաշի, օրինակ ես էլ կցանկանայի, առաջինը ես քաշեմ, բայց այս պահով ոչ մեկը չենք աշխատում, եթե նույնիսկ գազել ունենանք, եթե աշխատանք չունենք, պարզբանա, որ գազաֆիկացումը միայն երազանք է մնում։ Թամարա Ծատինյանը բնիկ ակներեցի է։ Ձմռան ցրտին առանձնատունը տակացնելը դժվար է, փայտը թանկ է, տան եկամուտը քիչ, գտել է հարմարավետ տարբերակ։ Ամռանը գալիս է գյուղ, ձմռանը տեղափոխվում բնակելի շենքում ունեցած բնակարան, որն էլ ջերուցում է էլեկտրաէներգիայի միջոցով։ Եթե գազը լիներ, կմնայինք գյուղում, եթե չկա, գնում ենք Սարաղարտ։ Ես դու չենք ուզել, չենք ունեցել, իսկ եթե մի քանիսը ուզենան, ունենան, անպայման գազը կլինի։ Դա մեր ձեռքին է, եթե մենք ուզենանք կլինի, եթե չուզենանք չի լինի։ Ուզում եք թե չեք ուզում։ Ուզում ենք։ Բայց փող չունենք։ Ոչ փող չունենք, աշխատանք չկա։ Դերևս անորոշ է, թե մոտ 600 բնակիչ ունեցող ակներում երբ բնական գազ կլինի, նշում է Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը, ապա նաև ավելացնում, որ դրա համար նախ բնակիչների ցանկությունն ու պատրաստակամությունը պետք է ստանան, նոր միայն զբաղվեն մյուս կարևոր հանգամանքով, ներդրումներով։ Գազաֆիկացումը ընդհանրապես քաղաքի բոլոր թաղամասերում, այդ թվում նաև ակներ թաղամասում, իհարկե առաջ կենսական անհրաժեշտություններից է, բայց հարցը դեռ լիովին ուսումնասիրված չի, ոչ սպասվելիք ծախսերի առումով, ոչ էլ բնակչության պատրաստվածության առումով, արդյոք ցանկացողների թիվը բավարար է, որ զգալի կապիտալ ներդրումներ ապահանջում, քանի որ մենք աչքի առաջ ունենք Սանահինի օրինակը, որ քաղաքին ու գազաֆիկացման ցանցերին շատ ավելի մոտիկ էր գտնվում և ծախսերը անհամեմատ քիչ էին, քան սպասվում է ակների դեպքում, այնուամենայնիվ էներգակիրների գներն էլ տարեստարի աճում են և հնարավորություն ունենալու դեպքում էլ բնակչության զգալի մասը, հատկապես գյուղական բնակավայրերում, որտեղ կենցաղը ավելի մոտ է գյուղական բնակավայրի կենցաղին, շատ դժվարությամբ են հրաժարվում հայտ վառելու հնարավորությունից, քանի որ դա ինչ-որ տեղ ավելի մաչելի է բնակիչների համար։ Արտավազդ Վարոսյանը նշեց նաև, որ աշխարհագրական դիրքով պայմանավորված ակների գազիֆիկացումը լուրջ կապիտալ ներդրումների հետ է կապված։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։